Այդ դղյակները պետք է մանկապարտեզներ դառնան։ Հարգելի բարեկամ, այս տեսանյութը դիտեք մինչև վերջ, շատ հետաքրքիր է։ Ձեզ ներկայացնելու ենք նաև Գևորգ Կոստանյանի հոր ունեցվածքը, այնպես որ բաժանորդագրվեք մեր ալիքին և հետևեք մեզ։ Եվ միշտ եղեք տեղեկացված, դիտեք ամենաուշագրավը։ Ինչքան էլ դժվար լինի այդ տղյակների տերերի համար, բայց դրանք կարելի է մանկապարտեզների, ծերանոցների, տուն ինտերատների վերածել։ Լրագերեմի հարցերին պատասխանել է կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանը։ Մեջբերում եմ. Ես այդքան էլ թավշյա մարդ չեմ, գտնում եմ, որ առաջընթացի համար մի կարևոր նախապայման կա, որ ոչ թե պատժի մեջ խիստ լինել, այլ պատիժը լինի անխուսափելի։ Սա ամենակարևոր բանն է։ Այս խնդիրներն այս վարչապետի օրոք չեն ծագել, խորը արմատներ ունեն։ Եվ երբ մենք ասում ենք մոտ 10 տարի առաջ բանակի խնդիրների մասին խոսում ենք, ես հասարակ օրինակ էի բերում, ասում էի նայեք գեներալների դղյակներին և հասկացեք, թե ինչ բանակ ունենք։ Վերջ. Մարդը, եթե պատճառահետևանքային պրիմիտիվ կապը կարողանում է հասկանալ, ինքն այդ հաշվարկները կկարողանա անել։ Ես մի ֆրանսիացի ընկեր ունեի, 1990-ականներին եկավ Հայաստան, թշվառ կյանքի օրոք փողոցում տեսավ շքեղ մեքենաներ, ասաց, երևում է, կյանքը ձեզ մոտ շատ վատ է, այսինքն նրա մոտ այդ մեքենաներն առաջացրին այդ պատճառահետևանքային կապը, որը ճշմարիտ էր։ Ինչքան էլ դժվար լինի այդ դղյակների տերերի համար, բայց դրանք կարելի է մանկապարտեզների, ծերանոցների, տուն ինտերատների վերածել։ Այո, բոլորը պետք է տեսնեն, որ անհնար է գողացածը վայելել, հակառակ դեպքում մեկ առաջընթաց չենք ունենա։ Ես ներկա իշխանություններին էլ պրիտենզիա ունեմ, օպերայի մոտի սրճարանների առաջին գիծը քանդեցիք, շատ լավ է, բայց ինչու եք կանգ առնում Սամվել Ալեքսանյանի օբյեկտի մոտ, ինչու կանգ առաք, կիսատ չի կարելի թողնել։ Ես որպես սովորական մահկանացու մտածում եմ, որ երևի Սամվել Ալեքսանյանն ակտիվություն է ցուցաբերել, մի բան է արել, լեզու է գտել իշխանությունների հետ։ Հարցին, այսինքն պետք է այսպես անել, որ կասկածները բացառվեն, նա պատասխանեց. Այո, եթե մաքրվում է, ուրեմն ամբողջ առաջին գիծը պետք է մաքրվի, մեկ տարի ժամանակ եք տվել աշխատատեղերի խնդիր կա, շատ լավ, բայց դա պետք է թափանցիկ լինի, իսկ այդ դղյակներն անխնա պետք է վերադարձվեն ժողովրդին, այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Տեղեկությանը, որ նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը փորձում է դատարանի միջոցով օրինականացնել իր առանձնատունը, պատասխանեց, այն որ Հովիկ Աբրահամյանը դատարան է դիմում, արդեն ծիծաղելի է, Հովիկ Աբրահամյանը ոչ թե պետք է դիմեր դատարան, այլ պետք է դատարանի առաջ կանգնած լիներ մեղադրյալի աթոռին նստած, ծիծաղելի է, բայց ես ում դատի տամ, 30 տարի մեր կյանքից խլեցին, այս ժողովրդի երկու սերնդի ցույց տվեցին, որ արդար աշխատելով երբեք ոչ մի բանի չես հասնի, պիտի գողանաս միայն, ահա թե ինչ են սերմանել սերմացու գողացած այդ մկները, և դրա հետևանքն է, որ մենք այսօր ունենք այս իրավիճակը։ Այս խնդիրները խորքային արմատներ ունեն, նրանք նշանակված միլիարդատերեր են եղել, ես դեռ տարիներ առաջ եմ ասել, պետական ռեսուրսը ձեռքներից վերցնես, ամսական 1000 դոլար չեն կարողանա աշխատել, այդքան ընդունակություն չունեն, պետական ռեսուրսներն են թալանել, մեկին գազի տրուբա են նվերտվել, մյուսին մեկ այլ ոլորտ, իրենց նշանակել են միլիարդատեր, դուք հիմա ինձ առաջարկում եք, որ նրանց ներենք, անցնենք առաջ, շատ լավ է, էլի անցնենք առաջ, բայց ժողովուրդը պետք է գոնե տեսնի, որ սա պատժվում է, իսկ եթե սա պետք է դեկլարատիվ բնույթ կրի, եթե հանկարծ կես քայլ անեն կամ ասեն ու չանեն, ուրեմն այս իշխանություններն ավելի վատն են, քան նախկինները։ Ես բարձարցակ չեմ ուզում, որ որևէ մեկի արյուն թափվի, բայց պատիժը պետք է անխուսափելի լինի, որպեսի հետագայում նման դեպքերը բացառվեն։ Հարցին, թե նա ցանկանում է այդ առանձնատարերը վերցնել նրանցից ու տարբեր հաստատությունների վերածել, պատասխանեց, այո, շատ մտահղացումներ ունեմ, թող դիմեն, կասեմ, այդ տղակները մանկապարտեզներ, պատկերասրահներ կարող են լինել, կարող են հանվել աճուրդի, գումարը գնա պետական բյուջե, և այդ դեպքում արդեն որևէ մեկին օրինական ձևով կգտնի։ Բայց եթե դրանք պետական զբոսայգու վրա են կառուցված, ես կարծում եմ այդ տարածքը նորից պետք է զբոսայգի դառնա։ Վատ բան է տուն քանդելը, բայց 20 տարի ուշի տները քանդելն է էլ ավելի վատ բան է։ Չի կարող երկիրը լինի 50 ընտանիքի համար, նրանք հարստանան, հիմա էլ գնան դատարաններ, ասեն օրինականացրեք, ես ինչ եք անում։ Ես բացահայտ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, այս իշխանությունների թուլությունը կադրային քաղաքականությունն է, թե ինչի հետևանք է դա արդեն երկրորդային հարց է, վախի, չվստահելու, այլ կադրեր չունենալու և այլն։ Եթե ես էլ լինեի, ես էլ կվախենայի, որովհետև յուրաքանչյուր գործողություն հակագործողություն է առաջացնում, դու պետք է պատրաստ լինես դրան, կարողանաս դա անել, դա ինքնանպատակ չէ, դա պետք չէ անձնավորել, ինչքան ուզենամ ոտքս կսրբեմ վրան և այլն, դա պատժի անխուսափելիություն է, անգամ որոշ դեպքերում կարող է սիմվոլիկ լինել, բայց
պատիժ է սա, ախուսափելի է պատիժը։ Մենք սերունդ ենք մեծացնում, որին պետք է ցույց տանք, որ չի կարելի։ Պատիժը կարող է ուշանալ, բայց անխուսափելի է։ Իսկ եթե անպատժելիության մտնոլորտ է, կներեք, այսպիսի պետություն ինձ պետք չէ, սահմանապակեց Էդգար Բաղդասարյանը։ Հենարան ԵՄ գրում է. Նյութը տպագրվել է 06/02/2015 թվականին։ Գևորգ Կոստանյանի հոր ունեցվածքը, ժամանակ։ Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ Սուրիկ Կոստանյանը, ով գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի հայրն է և ում պաշտոնավարումը հունվարից դադարեցվել է, բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկային հանձնաժողով է ներկայացրել 2014 թվականի իր եկամուտների և ունեցվածքի հայտարարագիրը։ Նրա պաշտոնավարման դադարից հետո ունեցած եկամուտները կազմել են 37 միլիոն դրամ և 25,000 դոլար։ Կոստանյանը եկամուտներ է ստացել հիմնականում աշխատավարձից, այն 2014-ին կազմել է մոտ 11 միլիոն դրամ։ Նախկին պաշտոնյան արժեթղթեր, ներդրումներ և վերադարձված փոխարություններ չունի։ Հայտարարագրել է մի քանի հողամասեր, ինչպես նաև Mitsubishi Pajero IO 1.8 և Mercedes-Benz S500 մակնիշի ավտոմեքենաներ։ Ահազանգ Քոչարյանական կլանը խառնվել է իրար, արգելում են ժողովրդին գրանցվել։ Ֆեյսբուքյան օգտատեր Արայիկ Հովանիսյանն իր ֆեյսբուքյան էջում գրել է. Այսօր ահազանգով մեկնեցի աշտարակի խճուղի հույսի ավան թաղամաս, որտեղ 2001 թվականից կառուցված են էլիտար սեփական տներ, որտեղ 2003 թվականից դիակոնա բարեգործական հիմնադրամի նախագահ լիբանանահայ Պարուր Ջաբազյանի հետ թվով 60 ընտանիք ունի պայմանագիր, անժամկետ, անվարձահատույց բնակության փաստացի գրանցման և մի մասը հաշվառման կարգով։ Տվյալ հիմնադրամի նախագահ հանդիսանում է պետական դավաճան Ռոբերտ Քոչարյանի մտերիմ ընկերը։ Բնակիչները ներկայացրեցին բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, պայմանագրերը, որտեղ հիմնադրամի նախագահ Ջաբազյանի կողմից ակնհայտ կատարվում է կետերի կոպիտ խախտում, ենթադրաբար միտումնա որ քանի որ տեղյակ լինելով, որ այդ բնակիչները անապահով հաշմանդամ ծնողազուրկ և բազմազավակ են, նաև արյան և կյանքի գնով Թավշյա ոչ բռնի հեղափոխության մասնակիցներ, ակտիվիստներ են։ Քանի որ 2020 թվականի ապրիլի 5-ին տեղի է ունենալու ՍԴ ընտրություններ, հիմնադրամի նախագահը միտումնավոր առանց բնակիչների իրազեկման և տեղյակ լինելու ըստ իր ցանկության փոխել է և շարունակում է փոխել պայմանագրի կետերը, ենթադրաբար, որպեսզի բնակիչները չկարողանան մասնակցել ընտրություններին, քանի որ նա ջերմ հարաբերությունների մեջ է Քոչարյանական կլանի հետ։ Ներկապահին, ովքեր չունեն փաստացի գրանցում կամ ունեցել են, բայց ժամկետը լրացել է, Ջամբազյանը իր կապերի միջոցով անձնագրային բաժնի պետին արգելել է, որ որևէ մեկին տալ փաստացի գրանցում կամ վավերացում հանձինմս ոմն Մարատի տղայի։ Բնակիչներս ներկա էին մոտ 30 ընտանից, իսկ մնացած 30 ընտանիքը ապրում է Վախի Խուճապի մթնոլորտում։ Բնակիչները պատմեցին, որ այս հարցով դիմել են Հայաստանում առկա բոլոր պատկան մարմիններին, նաև իրավապահ մարմիններին, բայց բոլոր տեղերից ստացել են մեռում պատճառաբանելով, որ իրավասու չեն միջամտելու։ Նաև ասացին, որ դիմել են կառավարության Վարակ Սիսիարյանին և խնդրել, որ իրենց խնդրանքը և ձայնը հասնի վարչապետին, սակայն Վարակ Սիսիարյանն ասել է, որ կարիք չկա նման մանր հարցի համար անհանգստացնենք վարչապետին կամ ես որևէ բան ասեմ, քանի որ ես այդ խնդրին կտամ լուծում մի շահ բնակիչներից։ Սակայն դիմելուց անցել է 3 ամիս, քանի որ դիմել էին 2019 թվականի դեկտեմբերին։ Բնակիչները բոլորը հուսահատված, խապված վիճակում են, քանի որ Սիսիարյանը չի կատարել բնակիչներին տրված խոստումը։ Նշեմ, որ հիմնադրամի նախագահը տների կառուցապատման հարցում չունի ոչ մի ցենտի կամ լումայի ներդրում, բնակիչները փաստում են, որ կան տներ, որի վրա գրված է բարերարների, նվիրատվությունների անունները։ Ջաբազյանը ակնհայտ զբաղվում է կոռուպցիոն գործ, որը 2001 թվականին, երբ եկել էր Հայաստան, առաջին անգամ քշում էր Նիվա, բայց ներկայումս ունի մի քանի մեքենաներ, դրան գումարած 1 միլիոն դոլարից ավելի արժողության առանձնատուն։ Հարգելի վարչապետ, խնդրում եմ ձեզ ինքներդ անձամբ լսեք բնակիչներին կամ այցելեք հույսի թաղամաս։ Բնակիչները փաստում են, որ Դիակոնա բարեկորցական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամներից մեկը ԱԱԾ-ի քնչական վարչության պետի հայրն է, մյուս անդամը հիմնադրամի նախագահի կինն է։ Թաղամասի տներից մեկում Շահարուի կարիքավորի անվան տակ մնում է հիմնադրամի նախագահի կնոջ եղբայրը, մորաքույրը, վարորդը, հորեղբոր աղջիկը։ Ձմեռվակեսին Ջաբազյանը անչափահաս երկու երեխաներին մոր հետ գցեց փողոց, որոնց փոխարեն տունը տվեց կնոջ ընկերուհուն։ Նրանք վերցրել են զարգացմանը խոչընդոտելու պատասխանատվություն, վստահ են, ինչ էլ ասեն մարդիկ հակառակն են անելու, ուստի աշխատում են լռել։ Կեղծ հիմնավորում են բերել, թե իշխանությունները թեմա կտան խոսելու։ Թեմա տալու կարիք չկա, թեման տված է, իրենք խոսեն, թե չխոսեն, դրանից բան չի փոխվում։ Անդրադառնալով ՀՅԴ-ի Դաշնակցության և Լուսավոր Հայաստանին, ոչին տեղամասային հանձնաժողովի անդամներ տալու որոշմանը Վիգեն Խաչատրյանը նշեց. Սա նշանակում է, որ իրենք նույն գաղափարախոսությունն են կրում, եթե դա կարելի է գաղափարախոսություն համարել, սովորական պոպուլիստներ են։